Հրեկապի կին պետք է դիմավորել կրակեշ շքեղությամբ ամանորի զգեստ ընտրելիս զմրուխտյա կանաչը ծովի կապույտն ու մարսալան պարտադիր է թրենդային երեկոյան լուքում։ Նախընտրելի է օգտագործել այսպես վառ կրակի հետ ասոցացվող բոլոր երանգները։ Նոր տարվա թեժ երեկույթներին կհաջորդի ձմռային ցուրտ առօրյան սեզոնի համար նորաձևություն 2016-ը թելադրում է բաց դարչնագույնի, մոխրագույնի, կանաչի երանգները։ Հետաքրքիր կդիտվեն նաև նուրբ բնականին մոտ գույները՝ ոստրեի վարդագույնը, մոխրագույնը, յուղագույնը, սրճագույնը, նռան և սմբուկի գույները։ Նորաձև լուքը ավելի պայծառ դարձնելու համար էլ ֆեշըն մասնագետները թույլ են տալիս ուրախանալ կաշմիրե վարդով և մեղեսի կել խոլորձով, իսկ ձմռային սառնությունը կարելի է կոտրել աչքի ընկնող խոշոր զարդերով։ Մորթուց աքսեսուարները շատ պահանջված կլինեն շորիկների, ուրեմն տարբեր վերարկուների վրա համադրելու համար։ Արդեն մի քանի ձմեռ 70-ականները չեն իջնում նորաձևության համաշխարհային պոդիումից։ Քլոեի, Ռոբերտո Կավալի, Բարբարի ցուցադրությունները հուշում են 2016-ի ձմեռային զգեստապահարան տեղափոխել պրինտավոր բարձր օդիկով տաքս ֆիտրը, զամշեկի սաշրջա զգեստը և ծպքերով իրերը։ Այսպես էս վառ տրամադրությունը թողբողը կանցնի և կյանքը իր բնականոն հունի մեջ կմտնի, պետք է ապրենք 70-ականների, շարունակենք 70-ականների տրենդերը։ 80-ականները նույնպես հետ չեն մնում նոր տարվա նորաձևությունից փքված թևքերով, վերարկուով կամ ջեմպերով, տրենդային տեսքը ապահովված է։ Փափուկ և շքեղ մորթեի շարֆերն էլ կարելի է գրել ոչ միայն վերնազգեստի, նաև շրջազգեստի ու ջեմպերի հետ։ Բացի նրանից, որ ձմեռը և ինքը եղանակն է մեզ պարտադրում, որ գրենք մորթիներ, առհասարակ շատ տրենդային են համարվում մորթու դետալներ պարունակող աքսեսուարները։ Սևը ռաբիշ չէ, այլ տրենդային, այս ձմռանը ամենանորաձևը կլինեն սև ազգեստները, Calvin Klein-ի առաջարկած գլամուր այն գոթիկան իր դիրքերը կպահպանի ամբողջ 2016-ի ընթացքում։ Ամեն անձև նորաձև է տղամարդկային օվերսայզ վերարկուները, պիջակներն ու վարտիկները Gucci-ն, Givenchy-ն, Alexander Wang-ը համարում են ամենից կանացին։ Այս տենդենցի լուքը համալրում են կեպիներն ու պոնչոները։ Լայն փողկերով տաբատները, միդի և մաքսի շրջազգեսները նույնպես անփոխարինելի են այս ձմռանը։ Նման չափի հագուստները մեզ թույլ են տալիս, որ մեզ զգանք ավելի գրավիչ, ավելի կանացի և իհարկե նորաձև։ Լինել նորաձև հետևել տենդենցներին ցանկալի է, բայց ֆեշըն խորհրդատուն հիշեցնում է նորաձև ձևության համար առաջին կանոնը անհատականությունն է։ Բոլոր ժամանակներում ցանկացած լուք մոդայիկ է, եթե ունի սեփական ձեռագիրը։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։